հանուն որ եւ որ քո փոքուն սրբո ամեն։ Այսօր շատ կարևոր մի հարց ունենք իրար հետ խորհրդացելու։ Թող Սուրբ Հոգի Աստվածը ինքը ողորմի, գտա ու մեզ բժշկի, ամեն։ Մենք գիտենք, որ մկրտությունը ամենակարևոր տերն է կյանքի։ Նույնիսկ երբ որ մեծանում ենք, հետագայում անհավատ ենք դառնում, մենք ճար չունենք, բացի մի բանից, որ վերականգնենք մկրտության ուխտը։ Սա հիմնարար մի սկզբունք է, բայց մկրտությունը կատարելու համար տարօրինակ բաներ են անհրաժեշտ։ Անցյալ անգամ խոսեցինք, որ մկրտությունը կարա տևի 5 րոպե, կարա տևի 5 ժամ կամ չգիտեմ ինչքան, ի՞նչ կապ չունի, բայց մի բան կա, որ մկրտող քահանան անպայման պետք է անի, դա մկրտության բանաձևն է, հիմնարար սկզբունքը, որը մենք անվանում ենք բանաձև։ Եվ ես մկրտություն անող քահանան առաջի գործը որ ինչ է անում ասելուց, ասում է, այս Համլետը, որ եկել է մկրտվելու, սովորական մարդ չի։ Մենք հիշում ենք եկեղեցին մարդկանց բաժանում էր երկու մասի, մի մասին ասում էր երեխա, կապ չունի տարիքը, հա, մարդիկ, ովքեր պատրաստվում էին մկրտության, մի մասին կոչում էր հավատարիմներ կամ հավատացյալներ, ովքեր հավատքով Աստծուն էին մոտենում։ Քահանան ինչ է ասում, ասում է, այս երեխեն տարօրինակ մարդը, սա հասարակ այլևս երեխա չի, սա գնված է Հիսուսի արյունով, եկել է երեխայությունից մկրտություն, հիշում եք, գրապար շատ սիրուն է, ասում է, այս Համլետը գնյալ արյամբ ըն Քրիստոսի, Քրիստոսի արյունով գնված մեկն է, եկել է մկրտության, ինչ տարօրինակ բան է։ Ուրեմ պաստոր են, Քրիստոսի արյունով մենք գնվում ենք, եկեղեցում ենչ Պողոսի, Պետրոսի ժամանակ արդեն առաջի դարում, կային մարդիկ, ովքեր ծուրտիկ մուրտիկ գործեր էին անում, մենք ճիշտ նման բան տեսանք 93, 94, 95, 96 թվականին, մարդիկ տարբեր բաների համար էին եկել եղբարակցություն։ Եվ Պետրոս առաքյալը ինչ է ասում, շատ հետաքրքիր է, ասում են, նրանք ուրանում են տիրոջը, այն տիրոջը, որ իրենց գնել էր, ուրեմն իրենց գնող տիրոջը ուրանում են մարդիկ, սա շատ կարևոր հիմնարար մի սկզբունք էր, որ մենք գնված ենք Աստծո արյունով։ Հետաքրքիր է շարունակությունը, Պետրոս առաքյալը ավելի ընդարձակում է գնման հարցը, ասում է, նրանք փրկագնվել են ոչ թե ոսկիով ու արծաթով, ի՞նչ հետաքրքիր բառ ասում, ապա Քրիստոսի թանկարժեք արյունով։ Ես վերջերս Ամերիկայում մի հատ մարդ էին քթել, այս դուռը որ բացում է, դուռը էլի հետ է գալի, մի հատ ասես քարի կտոր է եղել, այս քարի կտորը դրել է այդ դռան դեմը, չեմ համ կարդացիք թե չէ, հետագայում պարզվել է, որ սա երկնաքար է, մոտ 600,000 դոլար արժի, քայցել է տեղները, որ եղբայրս պատմում են, որ կինո Մոսկվայի դիմաց մի հատ փոքր կրպակ է եղել, կոշկակարը, ինչ չգիտեմ, ուրեմն այս դուռն էլ սենց գալուց է եղել, որպես այդ դուռը կանգնեցնել, մի հատ կեղտոտ քար է եղել սենց ցեխոտ մեխոտ, դրել են այդ դռան դեմը, որ կանգնի, մի հատ վանեցի է եկել, հա, վանեցի մի քիչ ոսկու կատրը իմացով մարդիկ է, նա է տեսեցի, իսկ ոսկու կտորը, ոչ մեկը գլխի չի ընկել, կեղտոտ բան է եղել, վերցրել ու տարել է, այսինքն մենք երբեմն մեզ կարող է թեթև սոլիկի, աղմախի նման պահենք,
բայց մեր արժեքը շատ մեծ է։ Մենք սիրելի եղբայրներ եւ քույրեր գնվել ենք ոչ թե ոսկեով ու արծաթով են մեզ գնել, հապա Հիսուս Քրիստոսի պատվական արյունով։ Աստծո մարմնացած որդին, որ խաչի վրա մահացավ, այդ արյունով Աստված մեզ գնել է։ Եզրակացությունները մի քանիսն են, որ մենք այսօր պիտի անենք։ Ուրեմն, եթե ես Աստծո որդու արյունով գնված եմ, ուրեմն ես իմ անձի տերը չեմ։ Եվ սա շատ մեծ կարևորություն ուներ եկեղեցու պատմության մեջ, որովհետև մենք հայտնության գրքում գրում ենք, նայում ենք էլի, դու մեզ արյունովդ գնեցիր, հիշում եք, որ մենք սիրով երգում ենք, չէ՞։ Ամեն ցեղից, ամեն լեզվից, ժողովրդից ու ազգից, ուրեմն երկնքում դավանությունը սա է, որ Քրիստոսը մեզ գնել է իր արյունով։ Մենք նոր ենք դարձել եկել, որ գնացինք մի հատ հեռավոր, շատ հեռու տեղ մի հատ գյուղ, մի հատ տղա ձմեռը կարճաթև էր հագնում։ Սրան ինչ արինք, ասիք այդ տղա, Աստված ինձ կպահի, ասում էր, շոր ուներ, չեր հագնում, թող Աստված ինձ պահի։ Աստված ուտես բաներ չի անում, կնեղանա վրետ։ Չեմ ամ, նայել եք, որ շները քյաչալ են, ըտեից է, չէ, շունն ու կապն վրե։ Ձմեռը սրանց այս մաշկի տակ ճարպ առաջանում։ Ուրիշ տեսակի անասուններ, որ բրդոտ են, սրանց բրդերը փոխվում է, ավելի խիտ է դառնում, որ չմրսեն։ Ես արջ տեսել եմ սպիտակարջ, բայց շատ հեռվից, դե տղամարդ տղա է, ոչ էի գնալու մոտ։ Այսինքն, եվ ես բաներ եմ տեսել, մորթիով գեղեցիկ շատ կենթանիներ, եվ ես կենթանիները ոնց են, իրանց կաշին չի հաստանում ծմերը, դրանք սառության օվկիանոսի բաներ եմ ձեզ պատմում, սրանց տակը ճարպ առաջանում, որը չի թողում մրսեն, ինչ հետաքրքիրը, բայց մարդուն Աստված քենք է տվել, ասում է ցուրտ է, տաք հագի։ Ուրեմն ես Զաքարյան Համլետ ինչ ուզեմ չեմ կարող հագնեմ, որովհետև եթե ցուրտ է, պետք է տակ հագնեմ, որ չմրսեմ։ Լսում ես, կարևոր է, չէ՞։ Այո, օրինակ մեր մազերը կարան աճեն, կարա չաճի, եւ ես ձեզ մի հատ հետաքրքիր, ես հիմա չգիտեմ, ես քանի տարի Ռուսաստան չենք գնում, եթե Մոսկվայ մի հատ գլխաբաց մարդ է իրտենում ձմեռը, իմանաս, որ հայ է, ոչ մի ռուս առանց փափախի գլուխը ծածկելու դուրս չի գալի, մեր թիթիզ ու լոպաս այս բնավորությունը մինչև հիմա իշխում է։ Բայց ես ուզում եմ այսօր առևտրի մասին խոսամ ձեզ։ Բա ո՞նց է այս Աստվածը սենց առևտուր անում, հետաքրքիր է, չէ՞։ Ասում եմ, ես Համլետին մեզից յուրաքանչյուրին գնել եմ, առել եմ, ոչ թե ոսկիով ու արծաթով, ապա Հիսուս Քրիստոսի արյունով։ Մի օր մեր քույրերից մեկը ափր-ծփր ինչ գիտեր, մեկին պատմում էր, անաստված մարդ էր, ասեցի, դու իրավունք չունես այդպես ինչ գիտես մարդուն պատմես, կարող է դա մեկին հաճելի չի, դու նրա մասին բաներ ես պատմում։ Ասես, բա խոսուտ չէի ասելու։ Ասի, խո դու ռացիա չես, քեզ միացնում են, խոսում ես, դու կարաս սուտ ասես, ճիշտ ասես եւ կարաս ոչ մի բան չասես։ Մենք ինչքան կարանք թեթև սոլիկ ասնենք այս քրիստոնեական կյանքը եւ շատ շատերին մեզ հայհոյել տանք։ Բայց ուզում եմ այս առևտրի մասին մի հետաքրքիր դեպք պատմեմ ձեզ։ Հիշում եք ոնց եղավ, որ Իսրայելը դուրս եկավ Եգիպտոսից։ Աստված ասեց, ամեն տուն կամ երկու-երեք տուն, եթե աղքատ են, թո մի հատ գառնուկ առնեն ու մորթեն, հիշում եք։ Գառնուկի արյունը լցնում էին կոնք կոչեցվար փոքրիկ լագյաները կամ աման, եւ այս արյունով ներկում էին դռները, դրանտինքները, այսինքն դռան եզրերը, հա, հիշում եք։
իրանք պտի ինչ որ վերցնելու էին, հակնեին, ուսապարգա ինչ, ամեն ինչ, հակնեին, գարնուկը խորովեին և գարնուկը ուտեին, որովհետև Աստծո ուզած ժամին, լսի, քո ուզած ժամին չիննը, Աստծո ուզած ժամին սատկեցնող հրեշտակ էր գալու և բոլոր տները խփելու էր անդրանիկներին, թե մարդկանց անդրանիկներին և թե անասունների։ Բայց այն դռները, որտեղ ներկված էր գառնուկի արյունով, պտի անցներ, հիշում եք։ Հիմա մի հատ հարց տամ, հլը մտածեք, իսկ եթե մեկը եգիպտացի էր, հրեա չէր, և գառնուկը զոհել էր, ներկել էր, պտի փրկվեր, թե պտի մեռներ, իհարկե պտի փրկվեր, ի՞նչ կապ չուներ, և սրանք Իսրայելի հետ դուրս եկան։ Ուրեմն մենք մի քիչ այդ արյան գինը հասկացել ենք, հիմա գալիս են Աստծո ժողովուրդը հավաքվում են, Աստված ասում է, դուք լավ հասկացաք, չէ, որ Իսրայելի բոլոր անդրանիկները իմն են, սեփական են, ասում են, հասկացանք, չէ, ասում է, ես դրանք փոխանակում եմ ղևտացիների հետ, չոն զարմանում։ Ոնց, ասում է Մովսեսին պատվերա տալի, ասում է գնացեք և հաշվեք Իսրայելի բոլոր Իսրայելի անդրանիկները, քանի հատա, ով է հիշում, ուղիղ 22,000 հատա, ասում է դե հիմա հաշվեք բոլոր ղևտացիների անդրանիկը մեկ ամիս և բարձր ղևտացիների անդրանիկը։ Աստեից մեր եկեղեցին 40-ի օրենք նա բանարելի, վերջը, չեմ ուզում դրա վրա ծանրանակ, մարդիկ ընգնում տան հետում հաշվում են, ով է հիշում քանի հատեր, ես ես որ կարդացել եմ, սարսափել եմ, եղել է 22,273 հատ, 273-ը տարբեր, որպեսի կարողանանք առաջ գնանք, մի քիչ ֆիզիկայից ձեզ բան պատմեմ, օրինակ, լավ է էլի մի քիչ էլ ֆիզիկա կիմանանք, օրինակ սառույցը բռնենք, տաքացնենք, ինչ կդառնա, ջուր, բա որ ջուրը տաքացնենք ինչ կլինի, գոլորշին, իսկ եթե գոլորշին վերցնենք, 100,000, 200,000 տաքացնենք աստիճան, ինչ կդառնա, սառույց, մեր չիմացածը չենք խոսում, ինչքան կարանք տաքացնենք, արևի վրա ջերմությունը տեղ-տեղ հասնում է 1,000,000 աստիճանի, բայց կետեր կա տեղեր, որ պայթուններ առնում, հա, տես լսել եք, այդ պայթուններում ջերմաստիճանը ինչքան է, 5,000,000, ուրեմն ինչքան ուզեք կտաքացնենք, հա, ի՞նչ է դառնում ջուրը, եթե տաքացնենք 1,000,000 աստիճան, ջուրը քայքայվում է, իրա մոլեկուլները քայքայվում են, դառնում են ատոմական միացություններ, այս նյութը կոչվում է պլազմա, այսինքն ես կարամ տաքացնեմ պլազմա, այո, կարամ 1,000 աստիճան սարքեմ, 5,000, 10,000, 20,000, էսի հասկացանք, հա, հիմա եկեք սառացնենք, ջուրը սառացնում ենք, դառնում է սառույց, էլի ենք սառացնում, էլի ենք սառացնում, էլի ինչքան, հենց դառնում է 273, 273 ու մի աստիճան չենք կարա սարքենք, առաջագալի գեր հոսելություն, գեր հաղորդականություն, լրիվ ուրիշ հարմարանքներ, ուրեմն հիմա ինչ են անում գիտնականները, կարողանում են, ասենք, պղինձը կամ տարբեր նյութեր սառեցնեն 273-ին 01 ժամ 1099 պակաս և կարողանում են ստանալ նյութի նյատ լրիվ ուրիշ վիճակ, Աստված մեզ ինչ է սողացնում, աղբեր ինչ ուզում ես ճառասա, 273-ից ավել չեր կարալնի տարբերությունը, Կալվինի ջերմաստիճանը չէ՞ է, Կալվինի զրոնը, այո,
Լսիր ինչ ասեմ, մի հատ ամփոփենք։ Ուրեմն մենք նյութը կարանք ինչքան ուզես տակ հասնենք, հա? Բայց սառածնելուց 273-ից ավել չենք կարանենք։ Հիմա Աստված փոխանակում է։ Ասում է, ես Իսրայել ձեզ եմ տալի ձեր անդրանիկները, ինձ եմ առնում խեվտացիները։ Եվ այդ տարբերությունը ինչքան էր? 273։ Սրան հայերեն անվանում են բացարձակ 0։ Հա? Բացարձակին 0։ 0, 0, բացարձակ 0։ Կալվինի 0-ն է, էլի, բացարձակ 0։ Այսինքն դրանից ենկով անհնար է սխալներ։ Հիմա Աստված ինչ անում? Ասում է, այս 273-ը, որպեսի մտնեն Աստծո թագավորության մեջ, ամեն մեկը 5 սիկխով պետք է փող մուծեն։ Եվ երբ որ այդ փողերը մուծեցին, այսքան 1000, սա հանում է տալիս Ահարոնին ու նրա սերնդին։ Այսինքն Աստված առևտուր արեց իր սեփական ժողովուրդը, անդրանիկները, տվեց Ղևտացիների անդրանիկը առավ։ Ինչի համար? Սրանից հետո Ղևտացիների հետ ուխտ կնքեց։ Ուրեմն եթե Ղևտացին գնվելա, փոխանակվելա, դարձելա Աստծո սեփականությունը, հա? Հիմա ասում է, ձեր համար ուխտ պետք է անենք։ Ո՞նց էին ուխտ անում, ով է հիշում։ Ես պատմեմ, էլի, կարող է լավ չհիշեք։ Ուրեմն սրանք երինջի ջրով լողանում էին, ինչքան մազ կար վրան պետք է փիտեին, ացիլեին, դառնում էին Աստծո սեփական ժողովուրդ։ Ուրեմն գնվելուց հետո ուխտ էին անում։ Հիմա ինձ թվում է, որ ես ձմեռը կարամ գլխաբաց մանգա Մոսկվայի փողոցում, որտեղ բոլոր տղամարդիկ հաստ գլխակներ են դրել, բայց այդ գլուխը քոնը չի, որ ինչ ուզես անես։ Հլը, ասենց ձեր ձեռքերը բռնեք, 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 մի ամաչեք, ոնց ուզում ես, բռնեք, բռնել ես, մարդկա չի, ես ձեռըդ միացեք շարժի, քոնը չի, իսի Աստծոնն է, որտև Աստված մեզ գնելը, առելը, ես ակնոցը չեմ անում ինչ արժի, ես առել եմ, իմնա, այն օրը չեմ տեսե, ոտով ճմռել եմ, ակնոցներս շատ թանկ ակնոցները ինչ արթվել են, բայց ում մեղադրեմ, ես եմ արել, ումն էր, իմն էր, ինչի էր իմը, ես առել էի փողով։ Մենք Աստծո սեփականությունն ենք, ուրեմն իմ ես ձեռքերը, իմ ձեռքերը չի, եթե ես լավ բան եմ անում իմ ձեռքերով, հա, ես Աստծո համար եմ անում, փառք Աստծո, եթե վատ բան եմ անում, ինչ եմ ասում, ասում եմ չեմ հավատում, որ դու ինձ գնել ես, մեղա Աստծո, եսի շատ վատ բան է, ուրեմն մենք պիտի զգուշ քայլենք այս կյանքի դպրոցի կամ ընթացքի մեջ։ Դրանից հետո քահանան, երբ որ հայտարարում է, որ Զաքարյան Համլետը գնված է Քրիստոսի արյունով, չէ՞, ուխտի օրենքն է ասում, ըստեղ կարակ կարդակ Սաֆտեվերը գրած կա, ուխտի օրենքը, ասում է, այս մարդը եկել է, հենցնես չի եկել, հաճույքի համար, հիվանդության համար չի եկել, սրանք երկրորդական բան են, բայց մենք գիտենք, քանի երեխա, գոնե ես մի քանի տասնյակ հարյուրավոր դեպք գիտեմ, ոնց է, որ մարդը մկրտվել, լավացել է, չէ, դուք էլ գիտեք, ասում ես եկել է, որպեսի արդարանա, սրա մկրտության էությունը արդարությունն է, սատանայի կամ դևերից ազատվելը, մեղքերի թողություն ստանալը և ծառայելը Աստծո, ուրեք մարդկա անկեղծ հավատում Աստծոն, անկեղծ գնացել է մկրտվելու, բայց չի ծառայում Աստծոն, ինքը կարիք ունի, որպեսի մկրտության ուխտը վերականգնի, մենք սրան ասում ենք ապաշխարություն, կոչում ենք դարձի ապաշխարություն, չէ, եկեղեցու ապաշխարությունը կամ ապաշխարության խորհուրդը ուրիշը, մարդ ես էլի սխալվել ես, մեղք ես գործել,
գնում ես, այդ ջանդակը տարածում կես գալի եկեղեցում, Աստծո առաջ, քահանայի առաջ, մարդկանց առաջ, ասում ես, ես պիղծ ու մեղավոր մարդիկ եմ, դուք էլ եղբայրներն եք, Աստված էլ թող ների, հիշում եք, հիշեք քահանան, ոնց արնում, որ բարձանում է խորան, բարի կանգնում ժողովրդի առաջ, ասում ես, ժողովուրդ ջան, ես մեղավոր մարդ եմ, հիշում եք, մեղա Աստծո մեղքեր եմ գործե, դուք էլ իմ համար աղոթք արեք, Աստված էլ թող լսի մեղքերս ների, ինչքան առավել մենք, ուրեմն, այս գնված մարդը պաշտոնապես ուխտ է կնքում Աստծո հետ, ուխտի էությունը, որ ժողովրդն ասում է, այդքան երկար մի ասա, քյասար ասա, ինչա, որ ես այլևս դադարում եմ հորս մորս երեխեն ըլնելուց, ես առաջին հերթին դառնում եմ Հիսուս Քրիստոսի բալիկը, ո՞նց եմ ցույց տալի իմ հետ գնված ըլնելը, ես իմ հորս մորս ավելի շատ եմ սիրում ու լսում, այդ քեզ հետաքրքիր բան, հիշում եք Հիսուսն ասում է, ով իր հոր նմորը ինձնից շատ սիրի, ինձ արժանի չի, սիրո զգացողությունը փոխվում է, և գնանք մի քիչ առաջ գնանք, տենանք էլ կգնանք, ասում է, հենց այդ ուխտը կնքում եք, թվոց վեցերորդ գլուխն է, ես ինչ որ կարդում եմ, թվոց գրքից է, երրորդ գլուխ, ամբողջ այս թվերը բաները գրած է, բայց ըստի մի հատ հետաքրքիր բան ասեմ, երբ որ դու ուխտ ես անում, քո բոլոր օրերը տիրոջ համար պետք է ապրես, ես իմ համար ասեմ, իմ անձնական բանով, շատ օրեր ա եղել, որ ես տիրոջ համար չեմ ապրել, մեղա Աստծո, հիմա էլ եմ մեղա գալի, միշտ էլ պետք է մեղա գամ, բայց եղել են օրեր, պահեր, որ մենք Աստծո համար ենք ապրել, փառք տիրոջը, Հովհանես առաքյալը ծանր ու թեթև անում մեր քրիստոնեական վիճակը, բայց խորը համոզում է մեզ հայտնում, ուզում եմ լսեք, նա ով արդարություն է գործում, արդար է, ինչպես Քրիստոսը արդար է, նա ով արդարություն է գործում, դու մի նայի անողը տղետը, օրինակ ընտանիքներ մեզ երբեմն, հիմա բիձամարդ եմ, քիչ են կանչում, բայց ընտանիքներում վեճեր անում, մեր որ մենք լսում ենք, հարսս մեղավորը, տղես, ոնց կարա ինքը մեղ գործի, կնանիք էլ ինչ են ասում, տղես, դե իմ տղինը, բայց հարսս էդ ինչ էր անում, ինչ է անում, այսինքը արդարության քայլը չենք տեսնում, բայց ասում Աստծո խոսքը, նրանք ովքեր արդարություն են գործում, արդար են, ինչպես Աստված արդարը, հիշում եք Աստծո արդարությունը ամենաուժեղը երևաց խաչի վրա, երբ որ Քրիստոսը մեր բոլորի մեղքերը իր վրա վերցրեց, Աստված երեսը շրջեց Քրիստոսը, Քրիստոսը բարձր ձայնով աղաղակեց, Աստվածին, Աստվածին, ինչու ինձ լքեցիր, որովհետև դու մեղքերը էր վերցրել, ամբողջ մարդկության մեղքերը քո վրա էր վերցրել, Աստված շրջեց իր գլուխը, Պետրոս առաքյալը մեր ծայրահեղությունը շտկելուց, օրինակ այսօր հանդիպում ենք մարդկանց, որ քարոզում են, աման ես փրկված եմ, ինձ էլ բան չկա, ինչ ուզեմ կանեմ բան, Պետրոս առաքյալն ասում է, հո պետի չես ասում, ախմախ, ախմախ, հայերեն էդ խոսքը լավն է, էլի, ախմախ, ախմախ մի խոսի, ինչը ասում լսի, առաջի Պետրոս 4:18, եթե ասում արդարնը դժվարության փրկվելու, ուր կմնա ամբարիշտը ու մեղավորը, այսօր մարդկանց բռնում ես գողությունը ձեռը, ես որ ես նոր էի ապաշխարը, թերթում մի հատ հոդված գրեցին, ես սառցակոմբինատը կար, չէ, որ միս էին արտադրում, մի հատ Կենտկոմից ստուգող ա գալի, մի հատ մարդը տենը մայր է, որ ես շորս ենց շատ ասենց ուրաց,
մախբեր լկաննի, միատ կարծումը մետ բացմա, ստեղից ենց մսերը կախված, ուղացիլ է, այդ տղացմա, այդ իչը, իսումա կախ է, առա մեր էտ բղնել է դարա շորից ուտ կախած, այսինքը մենք այսօր նույն բաները տեսնում ենք, մի հոգու չտեսանք ներողություն խնդրի, ում բռնում են ասումա, բայց մեկը ավելի շատ է գողացել, այսինքը բարդ մի հատ վիճակը, եւ այս վիճակը Աստծո սրտով չի, բայց Աստված ասում է, որպեսի մենք Քրիստոսի անունը մեր վրա վերցրածներս կարողանանք Աստծոն փառավորելու շնորհ ունենանք, բայց մի հատ բան էլ ձեզ ասեմ եւ ավարտեմ, այս Քրիստոսի արյունով գնվածը շատ մեծ բան է, կարդամ լսեք, Հայտնություն 1:6, նա սիրեց մեզ, Աստված մեզ սիրեց, արձակեց մեր մեղքերի կապանքները իր արյամբ և մեզ թագավորներ ու քահանաներ դարձրեց Աստծո և իր հոր համար, ուրեմն կապանքների հարց կա, եթե մենք այս արյունով փրկված ճիշտ ընթացք ունենանք, այս մեղքերի կապանքներից էլ պետք է ազատվենք, ասի լուրջ հարց է, շատ խորը մտածելու հարց է, ես ուզում եմ հենց հիմա ամեն մեկս մի հատ մտածենք, ես ինչ ուզե արել եմ, թե հավատացել եմ, որ այս ձեռքերս, այս ականջներս, աչքերս, բերանս, բլբլիկս, ջանս, միտքս, շունչս, հոգիս, Աստծո սեփականությունն է, դու ոնց ես ապրել, ինչ ուզե արել ես, հետո նոր մտածել ես լավա թե չէ, թե անկեղծորեն հավատացել ես, որ դու Աստծո արյան գինն ես, Աստված քեզ գնել է, ոչ թե ոսկիով, արծաթով, այս փոքր մոքր բաներով, հապա իր որդու թանկարժեք արյունով, մենք նրա արյան գինն ենք, Տերը թող մեզ օրհնի, այս բաները հստակ գիտակցելով ապրելու շնորհ պարգևի, այսօր եկեք աղոթք անենք, այս շաբաթ չկարացինք, երևի եկող կիրակի պատրաստենք այդ աղոթքի նյութերը, որ ուզում ենք մինչև զատիկ կամ մինչև նոր տարի, չգիտեմ ոնց կստացվի աղոթենք, Տերը թող մեզ ողորմություն անի ճիշտ Քրիստոսի ուսացի ձևով քայլելու շնորհ ու ողորմություն անի իր փառքի համար, ամեն։